Լրատվական ռադիոն եք դուք դիտում կամ լսում, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մենք սկսում ենք երկընտրանքը, միացել ենք Կապան, քաղաքագետ Ալեքսանդր Խանանյանի հետ ենք զրուցելու, հիշեցնեմ, որ սա իր հեղինակային հաղորդումն է Երևանյան տաղավարում, ձեզ համար կաշխատի Մոնիկա Մամյանը։ Բարև ձեզ, պարոն Խանանյան, շնորհակալ եմ, որ միացել եք։ Այսօր փետրվարի 20-ն է, նշանակալի օր, 88-ին հենց այսօրը սկսվեց շարժումը Արցախյան, արդյոք այսօր միացման գաղափարը դեռևս ակտուալ է հայության մեջ։ Միացման գաղափարը միշտ էլ արդիական եւ ակտուալ է հայության համար եւ այդպիսին է լինելու մինչեւ ժամանակների վերջը, հատկապես հաշվի առնելով թե ինչ տարածաշրջանում ենք ապրում եւ ապրել եւ ապրելու հետագայում։ Միացման գաղափարը շատ անգամ շատ սխալ եւ շատ սահմանափակ է ընկալվել։ Մարդիկ սովորաբար կարծել են, որ միացումը դա բացառապես Արցախի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի միացումն է խորհրդային Հայաստանին։ Եվ իսկապես 88-ին, երբ շարժումը սկսվում էր, բնականաբար բուն եւ հրճակագրված նպատակը հենց դա էր։ Բայց իրականում այս 30 տարիները եւ 2020 թվականի պատերազմը ցույց են տվել, որ հակացուցված է եւ հակարդյունավետ է Արցախյան հիմնախնդիրը եւ Արցախի միացման գերնպատակը տարանջատել առհասարակ այսպես կոչված հայկական հարցից։ Իհարկե շատերի համար հայկական հարցը տհաճ արտահայտություն է կամ որովհետեւ հայն ընկալվում է եւ հայությունը ընկալվում է որպես աշխարհակահաղական խոշոր գործող միավորների, ուրեմն հարաբերությունները պարզելու առարկա, շատերի համար հայկական հարցը իսպար մերժելի է, որովհետեւ ենթադրում է որոշակի պայքար մեծ շրջապատող պետությունների դեմ։ Բայց իրականում հայկական հարցը կամ միացումը ինքնին դա հայության, հայ ժողովրդի սեփական հայրենիքում ինքնիշխան պետականություն ունենալու բացարձակ, ես կասեի, աստվածային իրավունքն է, որը մերն է լինելու բոլոր հետագա դարերում, անգամ եթե մենք իսպար կհայրենազրկվենք եւ կվտարվենք մեր պատմական հայրենիքի վերջին մտածողից։ Միացումը, եթե ավելի բովանդակային մեկնաբանենք, դա նախ եւ առաջ մեծ եղերնի հետևանքների վերացումն է, որովհետեւ ներկայիս Հայաստանը 29000 քառակուսի կիլոմետր տարածքով, ներկայիս Հայաստանն ասելով ես նկատի ունեմ այն Հայաստանը, որը գոյություն ունի այսօրվա պաշնորա պիկար եւ ապապետական կառավարության եւ նրանց աջակիցների գլխուղեղում, ինչպես նաեւ առասարակ խորհրդարանական բոլոր ուժերի ուղեղում, որտեւ խորհրդարանում առկա բոլոր ուժերը նախորդ տարիներին միշտ էլ արտահայտվել են Արցախի առանձին հայկական պետություն լինելու անիմաստ եւ խիստ վնասակար թատրոնի օգտին, որի հետևանքները նույնպես մենք ճաշակել ենք 2020 թվականին։ Ուստի մեծ եղերնի հիմնական հետևանքը ոչ միայն հայության զգալի մեծ մասի բնաջնջումն էր ֆիզիկապես, այլև մեր տարածքային իրավունքների աննկարագրելի եւ արյունահեղ ոտնահարումը, եւ բնականաբար ցեղասպանության հետևանքների վերացումը պետք է ընթանա հայոց միասնական պետականության, ինքնիշխան եւ անկախ պետականության վերականգնման եւ ցեղասպանության հետևանքների հետևողական, թող դարերով ձգվելիք կամ տասնամյակներով ձգվելիք, ուրեմն վերացման միջոցով ցեղասպանության տարածքային հետևանքների վերացումը ոչ թե պարզապես արդարության պահանջն է, արդարությունը թերևս քաղաքական ստորոգություն կամ կատեգորիա չէ, բայց դա մեր կենսունակ պետականության կերտման հրամայականն է։ Ուստի այն բոլոր մարդիկ, որոնք այսօր պատրաստ են խոնարվել չակերտավոր իրողության առջև, պատրաստ են հաշտվել ցեղասպանության բոլոր հետևանքների հետ, պատրաստ են հանուն
1-2 տասնամյակ առավելագույնը ձգվելիք կասկածելի եւ անարժանապատիվ խաղաղության պատրաստ են այս իսկ սերունդը դատապարտելու երկրորդ եւ վերջնական ցեղասպանությանը, այդպիսի մարդիկ, այդպիսի մարդկանց համար իհարկե այսօրվա օրը ուրեմն ոչ միայն նշանակություն չունեցող օր է, այլև մեր ոտնձգությունների, այսպես ասած, օր է, բայց սա մեր ոտնձգությունները չեն, սա մեր բնական իրավունքի իրացման հրամայականն է, եւ կամ մենք կիրացնենք այդ հրամայականը եւ կունենանք ինքնիշխան պետականություն, կամ այս սերունդը, որը հանձնչի առնի այդ հրամայականին հպատակվելը, կզրկվի հայրենիքից եւ հայրենի ինքնիշխան պետականության վերականգնումը անչափ ավելի բարդ պայմաններում կդրվի հայոց հետագա սերունդների վրա։ Միացման մեջ մենք ինչ գաղափարախոսություն պիտի դնենք եւ առհասարակ այս պահին արդյոք մենք դեպի միացման կրկին շարժման գաղափարախոսությամբ ենք գնում, այսինքն նոր փոթորիկ, նոր բռնկում կլինի ազգի մեջ, այդ պահը հասունանում է թե դեռ ոչ։ Ցավոք սրտի, այսօր մեր համազգային անկարողության պատճառով պետականություն կերտելու, որը ցավոք սրտի հայտ է դրվել նախորդ 30 տարիների ընթացքում, մենք ոչ միայն հետ ենք մղված դեպի 88 թվականի ելման դիրքերը, այլ ես շատ հստակորեն կպնդեմ, որ մենք ընդգծված կերպով ավելի վատթար նոր իրավիճակի մեջ ենք հայտնվել, քան 88 թվականին, երբ այդ շարժումն սկսվում էր։ Հետևաբար ձեր նկարագրածը պետք է լինի ազգի գոնե ժամանակի այս հատվածում վերջին ճիգը թոթափելու թմբիրը, թոթափելու խնդիրներից փախչելու մարտավարությունը եւ գիտակցելու ահրելի պարտավորությունն ու անայլ ընտրանկությունը պայքարելու եւ ապրելու հայնուն ինքնիշխան հայոց պետականության գոյացման, ինչու եմ ասում գոյացման, այլ ոչ թե, չգիտեմ, զարգացման, որովհետեւ թեպետ եւ 90 թվականին բազմակի թերացումներով հանդերս անկախության հռչակագրում այնուամենայնիվ հայտարարվել է, հռչակագրվել է մեր համազգային կամքը կերտելու ինքնիշխան հայոց պետականություն, ընդհորում Արցախի հիշատակությամբ հանդերձ, դա նաև հստակ հրճակագրումներ այն իրողության, որ մենք հրաժարվում ենք ճանաչել ցեղասպանության հետևանքով Հայաստանի մասնատումն ու մեր ներկա հետ ցեղասպանական մասնատված դրությունը, դա հայտ էր առաջին շատ համեստ, շատ ոչ հստակ ձևակերպված այնուամենայնիվ հայտ էր պայքարելու ուրեմն ցեղասպանության հետևանքների վերացման ուղղությամբ, եւ պատահական չէ, որ այսօր անգամ, երբ տխրահրճակ ուրեմն բանակցություններն են ընթանում Հայաստանի ներկավարչակազմի եւ Թուրքիայի միջեւ, մենք այսօր եւս լսում ենք, որ եւ Թուրքիան եւ առավել բացահայտ կերպով Ադրբեջանը, այսպես ասած, հարաբերությունների կարգավորման համար կարևոր են համարում Հայաստանի սահմանադրության փոփոխությունը, ինչու, որովհետև հայտնի է, որ Հայաստանի սահմանադրական դատարանը 2009 թվականին եւ դրանից առաջ էլ տարբեր առիթներով նշել է, որ անկախության հռչակագիրը դրված է Հայաստանի ներկայիս ինքնիշխան պետականության հիմքում, իսկ այնտեղ վկայակոչված է նաեւ Արցախը։ Շատ է մտահոգում թուրքական կողմին այդ հարցը, պարոն Խանայան, եւ ինչքանով է վնասում դա իրենց։ Այս պահին դա իրենց ըստ էության չի վնասում, բայց մտահոգությունը նրանց տեսանկյունից միանգամայն հիմնավոր է, որովհետեւ այդ հայկական տհաս, տգետ, գավառական կեղծիրապաշտությունն ու դիվանագիտության ստրկական կամ ճորտային ընկալումն է մարդկանց կարծել տալիս, որ թեթև բանավոր կամ, չգիտեմ, ընդհանրապես ակնարկային հրճակագրումներ
չունեն քաղաքական ուժ, Թուրքիան շատ լավ հասկանում է, որ Ադրբեջանն առավել ևս, որ եթե մի փաստաթղթում, որը շարունակվելու է դիտվել Հայաստանի յուրաքանչյուր սահմանադրության հիմք, եթե այնտեղ հիշատակվելու է մի տարածք, որը ըստ այդ փաստաթղթի հայապատկան է և մասնակցում է հայոց ինքնիշխան պետականության ձևավորմանը, որը խորհրդային Հայաստանի սահմաններից դուրս է, ապա սա ակնարկ է, ապա սա առաջին քայլն է դեպի հետ ցեղասպանական տարածքային կորուստների ուրեմն վերականգնման քաղաքական օրակարգի։ Եվ ես պնդում եմ, ավելի շատ լավ պնդել է սխալ է, ես խորապես համոզված եմ, որ եթե ներկա ընթացքը, այսինքն բոլոր իրավունքներից ընդմիշտ հրաժարվելու, այդ հրաժարումը փաստաթղթերով արտացոլելու, այդ փաստաթղթերը իրավաբանորեն գործող Հայաստանի ներկա պետության համար դարձնելու քաղաքականությունը հարատևի, իսկ սա ինքնասպան, հիմարագույն և ցեղասպանությունը, ինչ ասեմ, այս իսկ սերնդի օրոք մոտեցնող և նպաստող ուրեմն քաղաքականությունը, այս քաղաքականությունը միանգամայն մահացու է, այն ոչ մի տեղ չի տանում, այն ոչ մի հարց չի լուծում, և բնականաբար հետագայում ևս որևէ արժեք չի ունենա, նախ և առաջ իրավունքի հիմնական մայր ակունքը սա տվյալ ժողովրդի ազգային միավորի վճռականությունն է հաստատելու և պարտադրելու իր իրավունքը, և հատկապես եթե այդ կամքը շիտակության մեջ է կենսագործվում, աշխարհում որևէ ուժ չի կարող երկարատև կամ ընդմիշտ դա խանգարել։ Թուրքիան, որը դիվանագիտության և քաղաքականության անչափ ավելի ցավոք սրտի մեծ վարպետություն ունի, քաջ գիտի այս ամենը, և ես հենց դա եմ ուզում ասել, իմ խորին համոզմունքն այն է, որ արդեն մոտ տարիներին ներկա կառավարությունը կամ համանման կառավարությունները, օտարահպատակ կառավարությունները, եթե արատևեն, առհասարակ ցեղասպանության հետևանքների վերացման քաղաքական օրակարգը, որը ավելի պարզ լեզվով ասած ասելու է, որ Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է, Նախիջևանը Հայաստանի Հանրապետության մաս է, Արևմտյան Հայաստանը առհասարակ և գործնականում Վիլսոնյան իրավարար վճրի նշված սահմաններում Հայաստանի Հանրապետության մաս է, անգամ եթե մենք մոտակա, չգիտեմ, մեկ կամ երկու դար ի վիճակի չենք լինելու գետնի վրա իրացնել այդ իրավունքը։ Ուրեմն այսպիսի քաղաքական օրակարգերը պարզապես կքրեականացվեն, և իհարկե հնարավոր կլինի մասնավոր զրույցներում կամ պատմության մասին ելույթների ժամանակ ողբալ դժբախտ հայոց ճակատագիրը, թեև բնականաբար չի խրախուսվի, բայց եթե ինչ-որ մի փուլում Հայաստանում լինեն այնպիսի կուսակցություններ, այնպիսի քաղաքականությամբ զբաղվող ուժեր կամ միավորներ, մարմիններ, որոնք կպնդեն Հայաստանի տարածքային իրավունքները և չեն ճանաչի ներկայիս հետ ցեղասպանական և Հայաստանի մասնատման հետևանք ներկայիս սահմանային դրությունը, ուրեմն այդպիսի քաղաքական օրակարգերը կարող են այսօրակ Հայաստանում մինչևիս քրեականացվեն, և մենք այդ վտանգը նույնպես պետք է շատ քաջ մեր աչքի առջև ունենանք։ Նախորդ հարցս, որ ցեղասպանական քաղաքականությունը մեր ներսում երբվանից է ձևավորվել, այսինքն չգիտակցումը դրա, որ այդ ամեն ինչը յուրաքանչյուր քայլ դրան է տանում։ Երկու հանգամանք կա, բայց նրանք շատ փոխկապակցված են։ Առաջինը մարդու բնական հոգեբանական ձգտումն է փախչելու ծանր թվացող խնդիրներից։ Շատ անգամ կարող եք հանդիպել բավական ծանր հիվանդ մարդկանց կամ առողջական լուրջ խնդիրներ ունեցող մարդկանց, որոնք այնուամենայնիվ խուսափում են ժամանակին դիմելու բժիշկների, որովհետև մտավախություն ունեն վատ լուրեր լսելու և կամենում են ուղղակի պարզապես չմտածել դրա մասին։ Ուրեմն, քանի որ մեր տարածաշրջանում
Հայաստանի դրությունը միշտ գոյաբանորեն վտանգված է, դա պահանջում է ազգային հանրության գերլարում բոլոր մակարդակներում, այդ թվում եւ հետևողական նախապատրաստություն պատերազմների շարանների, որը չի լինելու մեկ կամ երկու, այլ լինելու են հարատև պատերազմական իրավիճակներ մոտակա ոչ միայն տասնամյակներում, այլ թերևս 1-2 դարում կամ ավել, եւ այսպիսի պարզ մի քիչ սպարողական մտածողությամբ համակած հանրության համար սրանք սարսափելի մտածություններն են, որոնցից մարդիկ բնականաբար ջանում են ըստ հնարավորի փախչել, բայց սա ոչ մի տեղ չտանող ջայլամային, այսպես ասած, կեցվածք է, որը միմիայն տվյալ հանրությանն է վնասելու, ընդհորում մի փոքր ավելի գրագետները պիտի հասկանան, որ անգամ փախչելով Հայաստանից, այլ թվացյալ կերպով ավելի կայուն տարածաշրջաններ, նրանք նույնպես ոչնչից իրենց ապագա սերունդներին, իրենց լեզվով ասած բալեկին չեն ապահովագրում, որովհետև համաշխարային պատմության մեջ այնուամենայնիվ միշտ հիմնական դերակատարը պատերազմներ, եւ երկրորդ աշխարհամարտից հետո արևմտյան Եվրոպայում համեմատաբար կայուն եղած խաղաղության, կայունության, բարորության շրջանը այնուամենայնիվ մոտենում է իր, չեմ ուզում ասել ավարտին, բայց նոր շատ մեծ փորձությանը, որը հատկապես դրսևորվում է ծայրահեղված ժողովրդագրական իրավիճակով Եվրոպայում, որը կարող է չափազանց ծանր, մինչև իսկ, ինչ ասեմ, հասարակակործան հետևանքների հանգեցնել, և որը կստիպի մոտակա տասնամյակներում եվրոպացիներին վերարժևորել բազմաթիվ միջնադարյան հոգևոր և գաղափարական արժեքներ, որոնք այսօր իսպար անտեսված և արհամարված են, բայց որոնք անհրաժեշտ են սեփական տեսակի կենսունակությունը պահպանելու, սեփական ժողովրդի գոյության իրավունքը վերահաստատելու համար. Եվ այս իմաստով փախչելն էլ վերջո խնդիրը ըստ էության չի լուծում, էլ չեմ ասում, որ սա անպատվաբեր լուծումն է ինքնին։ Համաշխարային զարգացումներից մի քիչ էլ խոսենք, պարոն Քանանյան, Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Լիստրասը այսպիսի մի հայտարարություն է արել, որ արևմուտքի երկրները պետք է պատրաստ լինեն Ուկրաինայի շուրջ իրավիճակի կտրուկ վատթարացմանը արդեն հաջորդ շաբաթ, այսինքն այս շաբաթ, որ մեր հաղորդումը եթեր է հեռարձակվում։ Մենք քննարկումների ժամանակ եկել էինք այն եզրակացությանը, որ ամեն դեպքում իրավիճակ ինչ-որ չափով թուլացել, այսինքն չկա առաջվա լարված, սրված իրավիճակը, արդյոք ամեն դեպքում տպավորությունները փոխվեցին և կտրուկ զարգացումներ եղան անկանխատեսելի։ Նախ պարզապես ասենք, որ եթե դու վարում ես ծայրի եզրով քաղաքականություն բազմաթիվ հանդուգն լկտի միջոցների գործադրմամբ, ինչպիսին է օրինակ մինչ օրս շատ արդյունավետ Էրդողանի քաղաքականությունը կամ նվազ արդյունավետ Պուտինի քաղաքականությունը, դու բնականաբար երբեմն կարող ես մի փոքր քայլ իսկ չհաշվարկել և հայտնվել ուրեմն արդեն անկասելի անկում առաջացնող իրադարձությունների շղթայում, կորցնելով դրանց նկատմամբ վերահսկողության հնարավորությունները։ Բնականաբար չեմ կարծում, որ Ռուսաստանի ղեկավարությունը վերջնականապես վճռել էր, ասենք, երկու ամիս առաջ ներխուժել Ուկրաինան և գրավել Ուկրաինայի 70% առնվազն, որովհետև ավելի սահմանափակ ներխուժումներ որևէ օգուտ չեն տալու, որովհետև դրանք դարձյալ Ուկրաինայի վերահսկողության հարցը չեն լուծելու, և այն հետևանքները իդեմս նոր պատժամիջոցների և այլ բարդությունների անհամեմատ ավելի ծանր կլիներ, քան այն, եթե Ռուսաստանը շահի ընդամենը նոր ոչ մեծ կամ ոչ էական Ուկրաինայից տարածքներ պոկելով։ Ինչը դրդեց պարոն Քանանյան Ռուսաստանին, որպեսի ավելի խորացման տանի ես ամեն, արդյոք գաղտնի օգնություններ կան, թե Ռուսաստանը ամեն դեպքում սկզբնական հատվածում այդքան էլ վստահ չէր իր ուժերի մեջ, ինչն էր խնդիրը։
Չէ, Ռուսաստանը իր ուժերի վրա հիմնականում վստահ էր։ Խնդիրը այստեղ, գիտեք, ցավոք մենք պետք է Ռուսաստանի մասին խոսելիս հիմնականում կենտրոնանանք Պուտինի եւ նրա անմիջական շրջապատի աշխարհընկալման շուրջ, որովհետեւ Ռուսաստանում չկան կայացած համահասարակական, այսպես ասած, ինստիտուտներ, որոնք համատեղ կերպով ձևավորում են տվյալ պետության քաղաքականությունը։ Տվյալ պետության քաղաքականությունը 85% ձևավորում եւ վճռում է մեկ անձը՝ Վլադիմիր Պուտինը, եւ մասամբ նրա ամենամերձավոր շրջապատը։ Հետևաբար անչափ ավելի կարեւոր է, օրինակ, նրա մերձավոր շրջապատում արկա հակասությունները, եթե այդպիսիք կան։ Ենթադրում եմ, որ այդպիսիք կան, կա ավելի մեղմ քաղաքականության շրջանակ, կա ավելի կտրուկ եւ ավելի ագրեսիվ քաղաքականության օկտին արտահայտվող շրջանակ, որը կարծես թե Պատրուշևն է ղեկավարում, բայց խնդիրը հետեւյալն է. Պուտինը նպատակ ունի խարխլելու արևմուտքի զգալի չափով արդեն վաղուց թվացյալ միասնությունը։ Պուտինը շատ լավ գիտի, որ անսահման, այսպես ասած, ճակերտների մեջ բարորության, սպարողապաշտության, խաղաղության մեջ ապրած արևմտյան Եվրոպայի վերջին սերունդները ուղակի բնազդորեն սոսկում են ոչ միայն պատերազմից, պատերազմը նրանց համար անհաղթահարելի սարսափ է, այլ սարսափում են նաև, չգիտեմ, էներգակիրների մատակարարման նվազեցմամբ առաջանալիք խնդիրներից, անգամ միջին ու փոքր գլխացավանքներից, և շատ պետություններ պատրաստ են անընդհատ նորանոր զիջումների գնալ, քանի դեռ պահանջները չեն մոտեցել իրենց իսկ երկրներին, միայն թե այս արևելյան բարբարոսին զսպեն, հաջոյացնեն, այսինքն հերթական շղթայական Մյունխենների ուրեմն միջոցներով զսպեն Պուտինի ախորժակները, եւ Պուտինը համոզված էր, որ այս անգամ եւս նա կարողանալու է ուրեմն այսպես ջլատել Եվրոպան եւ գերլկտի պահանջներ ներկայացնելով իր նպատակների հասնել Ուկրաինայում։ Այստեղ մի փոքր խնդիրների է բախվել, բայց կներեք, սա շատ կարևոր է։ Ուրեմն, եթե հիշեք, այս սրացման կապակցությամբ խոսվում էր, որ Սվիֆտը անջատելու են, բայց վերջին օրերին պարզ դարձավ, որ ներքին կարգով Գերմանիան այնքան պնդել է, որ Սվիֆտը չպիտի անջատվի, որ կարծես թե ամերիկացիներն արդեն չեն սպառնում Ռուսաստանին Սվիֆտի անջատմամբ։ Այսինքն այս քայլերը ցույց են տալիս Պուտինին, որ թերևս միասնական հակադարձություն չի լինելու, և Դոնբասյան այս վերջին 2-3 օրերի իրադարձությունները ցույց են տալիս, որ մեծագույն հավանականությամբ համապարփակ ներխուժում դեպի Ուկրաինա այնուամենայնիվ լինելու։ Պարոն Քանանյան, արևմուտքի ամենաթույլ կետը այս պահին ո՞րն է։ Այսինքն, ինչի վրա կարող է կենտրոնանալ ռուսական կողմը և փորձել այդ կերպ իր քայլերը առաջ տանել։ Ես արդեն կարծես թե նկարագրել եմ այդ թույլ կետերը, դա հասարակություններին բնորոշ թույլ կետերն են եւ իշխանությունները։ Այսինքն, հասարակությունը պատրաստ չի պատերազմի, դա է խնդիրը միակ։ Այո, պատրաստ չէ իր կենսամակարդակի, իր վայելքների, իր բարորության նվազագույնիս վտանգելուն, իսկապես պատրաստ չեն, և ուրեմն արևմուտքի քաղաքական առաջնորդները, թեպետ և բնականաբար ես չեմ կարծում, որ նրանք զրկված են բոլոր կամային գծերից, բայց այն բոլոր հարցերում, որոնք առնչվում են պատերազմական ուժային լուծումների, հատկապես միջուկային լկտիացած տերության նկատմամբ, նրանք կարող են իսկապես իրենց հասարակության մասնիկը լինելով լինել փոքրոգի, և դա շատ ավելի հատուկ է Եվրոպայի քաղաքական վերնախավերին, քան Միացյալ Նահանգների վերնախավերին, թեպետև այնտեղ նույնպես նմանատիպ վախերին հետևող անձինք կան։
el չեմ ասում մի եւս կարեւոր բան շեշտենք, որ այնուամենայնիվ վերջին առնվազն 15 տարիների ընթացքում Պուտինյան վարչակազմը ահռելի, աննկարագրելի, ծավալի գումար ծախսեց արևմուտքում տարբեր շրջանակներին գնելու կամ սիրաշահելու համար։ Հիմնականում ըստ էության ամբողջ, այսպես ասած, համակարգային արդյունքի այդ ֆինանսական ներդրումները ճակերտների մեջ չեն հասել, բայց այնուամենայնիվ որոշակի հատվածական հաջողությունների հասել։ Մի վերջին հարց էլ, ի՞նչ եք կարծում, ամեն դեպքում այս բախումը որևէ կողմի հաղթանակով կավարտվի թե ոչ։ Գիտեք, նման բախումները սովորաբար արտահայտում են նոր երկարատև դիմակայությունների շրջան, բնականաբար Ռուսաստանի ներուժը ավելի սահմանափակ է, քան արևմուտքի ներուժը, մյուս կողմից ռուսական զանգվածներին շատ ավելի հեշտ է վարժեցնել ծանր տնտեսական հետևանքներին և մղել դեպի պատերազմ, քան արևմտյան զանգվածներին, և այս իմաստով ուժերը այս կերպով մի փոքր հավասարակ կշռվում են։ Առհասարակ եկեք հասկանանք, որ Ռուսաստանի Դաշնությունը պահվել և պահպանվել է իր արդի տարածքային ամբողջականության մեջ, հենց նախ և առաջ արևմուտքի ցանկությամբ, որովհետև արևմուտքին հարկավոր էր կայուն Ռուսաստանի Դաշնություն, որը կմնար տարածաշրջանային տերություն, որը պատասխանատու կերպով կպահեր խորթային միությունից ժառանգված միջուկային սպառազինությունները, և միաժամանակ որոշակիորեն զսպող օղակի մաս կլիներ Չինաստանի, ուրեմն, սահմանների երկայնքով, բայց Պուտինի անհավասարակշռված կամ թերևս ինչ-որ չափով հավասարակշռված, հաշվի առնելով նկարագրվածը, կայսերապետական նկարտումները երևի թե այժմ կստիպեն արևմուտքին առնվազն նախատեսել Ռուսաստանի Դաշնության քայքայման որոշակի սահմանափակ սցենարներ եւս, եւ այստեղ ամենակարևորը, որ արդեն մենք որպես հայ պիտի մտածենք, որտեւ ի վերջո այս պատերազմում մենք պետք է պարզապես դիտորդ մնանք, որովհետեւ բայց հնարավոր է դա, ամեն գնով պետք է դրան դիտե ձգտել, որովհետև եթե մենք չլինենք դիտորդ, մեզ ամա մենք կվճարենք շատ ծանր և անհանդուրժելի գին, հաշվի առնելով հատկապես մեր ներկա իրողությունը, բայց մենք պետք է միշտ հիշենք, որ Թուրքիան և Ադրբեջանը, որոնք տարբեր չափով աջակցելու են արևմուտքին այս իրադարձություններում, որովհետև Թուրքիան դրանով կլուծի իր նախորդ տարիների սանձարձակությունների համար ներողություն վաստակելու հնարավորությունը, և դրանով իսկ բարելավի իր հարաբերությունները արևմուտքի հետ, Թուրքիայի համար չափազանց կարևոր է, որ վերջնարդյունքում ղրիմնել անցնի Ուկրաինայի վերահսկողության տակ, որովհետև թուլացած և փոքր Ուկրաինայից, համեմատաբար փոքր, միշտ ավելի հեշտ է ժողովրդագրական ճանապարհով գոնե ղրիմը պոկել, քան ռուսական դեֆակտո կայսրությունից, իսկ հենց Հայաստանի պարագայում դա կարող է հանգեցնել դրան, որ մեծապես թուլացած կամ մեծապես այլ ճակատում խրված Ռուսաստանից կպահանջվի սպասված 3-4 տարի ժամկետից շուտ էլ դուրս բերել Արցախից զորամիավորում, և դա կնշանակի ներկա իրավիճակում Արցախի հայաթափությունը, որը բնականաբար նաև Հայաստանի անկման ժամանակացույցը կդարձնի ավելի արագ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Լրատվական ռադիոն էիք դուք լսում կամ դիտում, հարգելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, եթե 106 և 5 հաճախականությամբ, ապա Երևանում, իսկ եթե Արցախում, ապա 101 և 5 հաճախականությամբ, զրույցը Երևան կապան ուղիղ տեսակապով էր, միացել էին քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։